Անուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն Երբ կա ինքը սուրբ հոգին որ ճշմարտությունը գահիտնե անիկա պիտի առաջնորդեցես ամբողջական ճշմարտության Այսօր հոգեկալուստ է սուրբ հոգիի քալստյան ու Քրիստոսի եկեղեցու հաստատման դոնը Ղուկաս ավետարանիչ իր կորսկ արաքելոց քրքին երկրորդ գլխու մեջ գիշադագե հոգեկալուստյան թրվակը որտեղի ունեցավ Հիսուսի ամբարձումեն 10 օր յետք հրեական բենդեգոստե դոնին օրը որ հունսկի եւ շնորհակալության դոն էր այդ օրը արաքյալները եւ Քրիստոսի հետեւորդները վերնադան մեջ հավաքված աղոտքի մեջ էին երբ հանգարձակի երկնքեն սաստկաշունչ հովիցայն մը լսվեցավ Եվ գրագեն լեզուներ երևցան այնտեղ գտնվողներեն յուրաքանչյուրին վրա։ Եվ բոլորնալ Սուրբ Հոգիով լեցվեցան ու սկսան դարբեր լեզուներով խոսիլ, ինչպես որ Սուրբ Հոգին խոսիլ գուդար։ Արաքյալները Սուրբ Հոգիով լեցված ու զորացած վերնադունեն դուրս գալով դարբեր լեզուներով գկարոզեին, զարմանք պատճառելով բոլոր ժողովրդին։ Համեստ Գալիլեացի արաքյալներեն չէին սпасեր երբեք։ Որ դարբեր լեզուներով խոսեին Աստուծո մեծամեծ քորձերու մասին։ Հրյաներու եւ դարբեր երկիրները Երուսաղեմ եկած ժողովրդին զարմանքը բարադելու համար Պետրոս Արաքյալ հոգեշունչ պատկան մգուտա Սուրբ Հոգիի քալստյան մասին։ Եվ այդ օրը մոտ 3000 հոգի դարձի գուքան։ Քրիստոնեությունը գընթունին, կմգրդվին եւ եկեղեցին գսկսի զորանալ։ Սուրբ Հոգին ստանալով Արաքյալները անվախ կկարոզեն Քրիստոսի ավետարանը եւ բազմաթիվ հրաշքներ կգործեն։ Հիսուս իր աշակերտներուն խոստացած էր Մխիթարիչը ուղարկել. Երուսաղեմը մի հերանակ, սպասեցեք, մինչև ստանաք հորը խոստումը, որու մասին խոսեցած եզի։ Հովանես շրով մգրդեց, բայց դուք Սուրբ Հոգիով պիտի մգրդվիք մոտ ադենեն։ Այս դոնը լրումն է դերունական բոլոր դոներուն։ Ինչպես սկիզբը Սուրբ Հոգին եկավ Սուրբ Գույս Մարիամի մոտ, այդպես էլ այսօր Սուրբ Հոգին եկավ Վերնադուն եւ հուրով գրագով զինեց արաքյալները։ Սուրբ Հոգին քալուստի նպատակը միայն մխիթարել չէր արաքյալները, այլ մասնավորապես անոնց դալ աստվածային շնորհներ, որբեսի անոնց հոգին զորանա, միտքը լուսավորվի։ Սիրդը գաստուրվի եւ վախը փարադի։ Սիրելիներ, առանց Սուրբ Հոգիի շնորհներուն մարդը գտառնա խավարամիտ էակ։ Իսկ գիտակցելով իր հոգեվոր ցանկի կարևորագույն իմաստին ու ընդունելով իր մեջ Սուրբ Հոգիի շնորհները, մարդը գլուսավորվի իմաստությամբ, գիտությամբ, սիրով ու հավատքով։ Պողոս Արաքյալը գսե. «Անոնք, որոնք Աստուծո հոգիով գարաչնորդվին, անոնք Աստուծո որդիներ են։ Այսօր պետք է հոգեպես եւ փարոյապես մաքրենք մեր անձերը եւ մեր սրդերը, որբեսի բադրաստ ըլանք ընդունելու շնորհապաշխ Սուրբ Հոգին, առաջնորդվելու համար Սուրբ Հոգիով, որբեսի Աստուծո որդիները ըլանք եւ միշտ քալենք անոր գենարար լույսին մեջ։ Յուրաքանչյուրս մեր ողջ էությամբ Այս աստվածային լույսով լուսավորվելու Սուրբ Հոգին շնորհներուն արժանանալու համար աղոթենք եւ փառք տանք Աստծո, որ Սուրբ Հոգի շնորհները թափեց բոլոր արարածներուն վրա։ Արաքյալները հավատքով, փած սրտով գսպասեին Սուրբ Հոգի քալուստը եւ արադորեն ստացան անոր բարգեված շնորհները, լեցվեցան աստվածային իմաստությամբ, խորունգ գիտելիքներով ու զորությամբ եւ Սուրբ Հոգին առաջնորդվելով պատրաստ էին Հիսուս Քրիստոսի ավետարանը քարոզելու ամբողջ աշխարհին։ Անոնք քարոզեցին Աստուծո ավետարանը, հրճագեցին Աստուծո արքայությունը համարձակորեն առանց վախի եւ երկմտանքի, առանց ամճնալու եւ խոսապելու։ Մարդը գնմանի սափորիմը, որ եթե այդ սափորի մեջը քարերով ու աղդերով լեցունե, ուրեմն անոր մեջ մաքուր ջուր լեցնելը անիմաստ է։ Նախ սափորի բարունակության պատճառով ջուրը քիչ պիտի լեցվի, ապա ջուրը պիտի բղդորի ու դառնա աղդոտ ու անբետք։ Հետևաբար
Եթե մենք կուզենք Սուրբ Հոգիով լեցվել, նախ սրդի աբաշխարության մեր մեջի մեղքի աղդերեն ազատագրվենք, որպեսզի Սուրբ Հոգին ամբողջությամբ մեր մեջը բնակի, միշտ երկյուղածությամբ պահպանենք Աստուծո անկին բարգևը մեր սրդերում մեջ, որպեսզի անոնք լեցվին Սուրբ Հոգիի անուշապույր բդուղներով, որոնք են սեր, խնդություն, խաղաղություն, համբերություն, քաղցրություն, փարություն, հավատարմություն, հեզություն եւ ժժգալություն։ Եկեք, սիրելիներ, միանանք Սուրբ Հովհան ոսկեպերանի աղոտքին, որ գսե. Ձունգի կալով քու արչևդ, գաղաչենք մարդասեր Սուրբ Հոգի, որպեսի նաև մեր հոգիներու ընթացքը մարմնական կյանքի մեջ պահես, որպեսի աներգյուղ անցնինք եւ փրկվինք բիղց թևերեն, եւ առաջնորդես թեպի ճշմարիտ երգիր, թեպի երանավետ կյանք ու արդարներու օթևան, եւ մենք քու փանավոր հոդը եւ քեզ հավատացողներս օրտնելու եւ փառավորելու ենք ամենասուրբ երրորդությունդ, այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից, ամեն։